Եթե այս կիրակի լինեին ընտրություններ, որ քաղաքական ուժին կընտրեիք։ Նայած ովքեր են դնելու։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը ծանոթ։ Կընտրեի։ Նիկոլ Փաշինյանի։ Այո։ Որ բարեփոխումների համար։ Բոլոր։ Ինչա դուք չեք տեսնում։ Կթվարկեք, եթե կարելի։ Հա։ Կթվարկեք, եթե կարելի։ Թեկուզ վերջի էս բաները, առողջապահության բանը, ապահովագրը թեկուզ։ Քիչ հա դա։ Բարձրացումից տեղյակ եք։ Իհարկե տեղյակ եմ։ Իսկ դուք Ու անգրագետ չեմ։ Առողջապահության ապահովագրություն։ Այո։ Ստենդավորվել եմ։ Գոհ եք։ Միանշանակ։ Չնայած ասում եմ, նայած ով կդնի, բացի նախորդներից, այդ թվում նաև Արմանը, բացառվում է Թաթոյանը, բացառվում է այն, որ եկավ Ծառուկյանին միացավ, անունն ինչ է։ Կարող է Արամը դնի Սարգսյանը, Վազգենի աղբերը, ես չգիտեմ։ Այսինքն, որոնք որ պետության մասին մտածում են, ժողովրդի մասին մտածում են, իսկ մնացածը առավել ևս բանը, Սամվել է, Սամվելի աղբոր տղեն։ Ամոթել է այդ տղեն, հելել է, չեմ հասկանում էլի դրան։ Թե ինչի է հելել փողոցները ընկել իրանը խայտառակում միանշանակ։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։